Բարև ձեզ, եթերում շփմանգիցն է։ Այսօր մենք սկսում ենք հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման վերաբերյալ նոր հաղորդաշար։ Մեր հյուրն է պատմաբան Տիգրան Զաքարյանը։ Տիգրան, ողջույն։ Այսօր թեման, որ ընտրել ենք, դա հայոց ցեղասպանությունն է եւ հայոց ցեղասպանության հարյուրամյա տարելիցը։ Ուզում եի նախ եւ առաջ հասկանալ, արդյոք հայոց ցեղասպանության հարյուրամյակը ինչ որ ձևով տարբերվում է նախորդ տարիներից եւ ապագայում, նաեւ հարյուրամյակը ունի ինչ որ խորհուրդ, թե ոչ։ Այո, բնականաբար հարյուրամյակը, ասես, կլոր տարելից է, որը շատ ուշուշ է լինում եւ տվյալ դեպքում մենք մոտենում ենք հայ-թուրքական հարաբերությունների այնպիսի հանգրվանի, երբ կարծես թե թվում էր, թե կային շանսեր ինչ որ ձևի լուծելու հարցերը, սուրանկյունները կլորացնելու, սակայն նորից այդ հույսերը լայն քաղաքական իմաստով փոքր ավելի թուլանում են։ Փոխարենը մենք ունենք որոշակի խորացող հասարակական կազմակերպությունների, հա, քաղաքացիական հասարակությունների միջև որոշակի երկխոսության, որոշակի բագաժով ենք մենք մոտենում այս հարյուրամյակին, եւ դրանց վրա հիմա մեծ լարվածություն է դրվում եւ որ պատասխանատվություն, հարցեր, որոնք իրենք պետք է լուծեն վերջապես, մենք հասկանանք, թե ինչ են բերում այդ հարաբերությունները։ Հարյուրամյակի շրջանակներում ձևավորվեց նաեւ հանձնաժողով, որը զբաղվում է միջոցառումների կազմակերպման հարցով հարյուրամյակի շրջանակներում։ Դրա հետ կապված խոսենք նաեւ այդ հռչակագրի մասին եւ այն դրույթների, որոնք այնտեղ արտացոլված են։ Մասնավորապես խոսքեր գնում այս ժողովրդի միասնական կամքի վերաբերյալ, որ այդ հռչակագիրը արտացոլում է ողջ հայության միասնական կամքը։ Արդյոք կարելի է նման ձևակերպումներով ներկայացնել խնդիրը եւ ինքդ քեզ համարում ես հայ ժողովրդի մի մասը, որի անունից նույնպես կարող էր այդ հռչակագրում նման ձևակերպումներ տեղ գտնեին։ Այստեղ կախված է նրանից, թե որտեղ է ներկայացում այդ փաստաթուղթը եւ տեսնենք որտեղ է այն ներկայացվել։ Ցավոք սրտի այն ներկայացվել է միջազգային ատյաններին, ինչի համար այդքան էլ ուրախ չեմ։ Իսկ ինչ վերաբերում է հայության անունից խոսելու կամ չխոսելու պահին, այո, իսկապես որոշ դեկլարատիվ փաստաթղթերում հենց այդպես էլ կատարվում է, եւ ելնելով նրանից, որ որևէ մեկը գուցե չի բողոքում կամ մեծ խմբեր դրա դեմ չեն բողոքում, ընդունում ենք, որ այո, իսկապես, հիմա ասենք սահմանադրություններ, որ ընդունվել են, կամ անկախության հռչակագրում էլ գուցե սահմանվում է, կամ այդ կարգի հռչակագրում սահմանվում է, որ ողջ ժողովուրդն է դա պահանջում, բայց բնականաբար ժողովրդի մեջ էլ գտնվում են մարդիկ, ովքեր դրան համաձայն չեն։ Այլ հարց, թե դա ինչ հետևանք է ունենում։ Միջազգային իրավական հետևանքի իմաստով այս փաստաթուղթը չի կարելի համարել իրավական փաստաթուղթ, որտեղ այնտեղ շատ կան ձևակերպումներ, որոնք չեն համապատասխանում միջազգային իրավունքի ժամանակակից պատկերացումներին։ Դրա մասին ի դեպ արդեն նշել է Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը իր պատասխաննամակում, որը որոշ կետերով անդրադարձել է դրան, ես իմաստում չեմ գտնում կրկնելու դրանք։ Պարզապես նշեմ, որ երևի հիմնական, այսպես, խնդիրը դա է, որ դա չպետք է համարվի միջազգային իրավական փաստաթուղթ։ Ինչ վերաբերում է ընդհանրապես, թե ինչպես պետք է ձևակերպեին ստեղծված իրավիճակում, փորձ է արվել գտնել ինչ-որ միջինը, որովհետև Հայաստանի պետությունը մի բան է ուզում հայ-թուրքական հարաբերություններից, սփյուռքի կազմակերպությունները, ընդ որում տարբեր կազմակերպությունները, ինչ-որ տարբեր պատկերացումներ ունեն, սփյուռքի տարբեր հատվածները նույնպես իրենց տարբեր պատկերացումներ ունեն, սփյուռքում կան մարդիկ, ովքեր չեն ներկայացված տրադիցիոն կազմակերպություններում, կամ այնտեղ ինչ-որ մարդիկ, ովքեր բոլորին չունենել կարծիք։ Եվ նույնիսկ Հայաստանի Հանրապետության տարբեր իշխանություններ տարբեր կարծիքներ են ունեցել հայոց ցեղասպանության ճանաչման եւ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացի վերաբերյալ, մասնարարպես արտաքին քաղաքականությունում։ Այսինքն նույնիսկ Հայաստանի Հանրապետության ներսում պետական մակարդակով եղել են տարբեր մոտեցումներ այդ հարցին, ոչ միայն Հայաստան սփյուռք, այլ հենց
Հայաստանի ներսում, չէ՞։ Ճիշտ այդպես, ես հիմա ընդհանրապես քննարկում եմ նպատակների առումով, կարծես թե Հայաստանի ցանկացած իշխանություն այս կամ այն չափով ուզել է ունենալ նորմալ հարաբերություններ Թուրքիայի հետ, ինչը բնական է նպատակի առումով։ Այլ հարց տակտիկական մոտեցումների ողջ տարբերություն։ Այ հիմա անդրադառնալով նաև այդ հարցին, արդյոք մենք կարող ենք պատկերացնել, որ հայ ժողովուրդը, հայությունը կամ Հայաստանի Հանրապետությունը գոնե տվյալ դեպքում ունի հստակ մոտեցում ցեղասպանության խնդրի վերաբերյալ, ի նկատի ունեմ, թե ինչ ենք մենք ցանկանում, որպեսզի տեղի ունենա ցեղասպանության ճանաչման հարցի հետ կապված, այսինքն դա ճանաչման խնդիր է միայն, դա հետագա քայլեր պահանջող խնդիր է նաև Թուրքիայի կողմից, եւ ընդհանրապես կարող ենք մենք այսօր այդ դիրքերից հանդես գալ, որպեսզի ցեղասպանությունը պարտադրենք ոչ միայն ցեղասպանության ճանաչումը աշխարհին, այդ թվում նաև Թուրքիային, այլ նաև հնարավոր այլ հետագա փոխհատուցման խնդիրներ բարձրացնենք, արդյոք դա իրատեսական է, թե քանի դեռ հարաբերությունները կարգավորված չեն Թուրքիայի հետ, վաղաժամ է մտածել ցեղասպանության ճանաչման խնդրի մասին Թուրքիայի կողմից։ Ես կարճարկի խնդիրը ցանկացածը, հա, մեզ դիտողները եւ ցանկացած հայ մարդ, հայ քաղաքացի, եթե ինքը ունի ավելի լայն փորձ Թուրքերի հետ շփվելու, փորձի վերլուծել իր շփումը եւ ընդհանրապես ինչ է նշանակում իր համար պահանջատիրությունը։ Մենք կարող ենք հայտնաբերել մենք ինքներս յուրաքանչյուր անձ իր մեջ այսպիսի շերտեր անիրական երազատեսությունից, հա, մոտավորապես հսկայական տերիտորիալ պահանջներ, ինչև իսկ այսպես պատկեր երազանքներ, անձնական գուցե եւ անձնական, չգիտեմ, իր նախնիների հողով կամ չգիտեմ ինչով վերականգնված, մինչև այն պահը, երբ ինքը կոնկրետ ինչ-որ Թուրքի հետ է խոսել կամ ինքը կոնկրետ ինչ-որ շփում է ունեցել Թուրքիայի հետ, ասենք երկրի կամ իր քաղաքացու հետ, ու մեդ քննարկել է նաև այլ տեսակետից այդ խնդիրը։ Ու հնարավոր է նաև ոչ թե Թուրքի հետ, այլ մեկ այլ մարդու հետ, ով այլ տեսակետ ունի, եւ նայել իր հայացքների, իր տեսակետների ողջ այս դիապազոնը։ Ուրեմն, երբ որ մենք մենակ ենք, երբ որ մենք կարող ենք պարզապես, հա, անմեղ ենք եւ երազում ենք, խնդրեմ, այս կարգի փաստաթղթերը խնդիր չեն, մենք կարող ենք իհարկե պահանջել բաները, բայց այլ հարց, երբ որ մենք նպատակ ենք դնում ինչ որ մի հարց լուծել հարևանի հետ միասին, հարևան, որից մենք ունենք պահանջ, որի նկատմամբ, որը մեր կարծիքով նաև անիրավություն է գործել, ոչ այն առումով, որ ինքն է սպանել, այլ նրանով, որ ինքը հիշողությունը մասամբ լրացնում է, հիշողությունը չի ընդունում կամ նենգափոխում է, ձևափոխում է։ Այստեղ պետք է շատ ավելի լուրջ մոտենալ այս հարցին։ Ես կողմ չեմ նրան, չեմ կարծում, որ հենց մենակ նրանից, որ մենք շփվում ենք հարևանների հետ, արդեն հարցերը միանգամից այսպես ավտոմատ լուծվում են։ Ի վերջո, զուտ ասենք, ճանաչելու, լսելու, հասկանալու, բացատրելու համար արդյոք մենք իրատեսական կարող ենք համարել անմիջապես երկխոսություն սկսել հայոց ցեղասպանության թեմայով, թե այդպիսի երկխոսություն այսօրվա պայմաններում ինձ հնարավոր չէ պատկերացնել։ Երկխոսություն ցեղասպանության թեմայով սկսել ծառայ, պետք է պարզապես երկխոսություն սկսել, որովհետև եթե ինչ-որ մեկին պարզապես մոտենում ես պահանջով, որին չգիտես էլ թե ով է, երևի հնարավոր չէ սկսել այդ տոնով որևէ խոսակցություն, բայց պետք է զգուշ նաև լինել այն առումով, որ իհարկե կարող է պատահել մասնավորապես Թուրքիայի իշխանությունները կամ թուրքական իշխանության որոշակի ուղղություններ այդ իշխանությունում փորձեն իրենց նպատակներին ծառայեցնեն երկխոսության փաստը, ասեն դուք պահանջում եք ցեղասպանության ճանաչում մեզնից, իսկ դրանով վտանգի տակ եք դնում երկխոսությունը հայերի հետ։ Սա իհարկե նույնպես հնարավոր տարբերակ է, բայց այդ չպետք է մեզ բանի հետ պահի բոլոր ուղություններով այսպես պահանջներից։ Այսօր տարբեր կազմակերպություններ, այդ թվում Եվրասիա համագործակցություն հիմնադրամը, իրականացնում են հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման բազմաշերտ ծրագրեր, մասնավորապես լրագրողների միջև փոխադարձ այցելություններ, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների միջև, գիտնականների, հետազոտողների, ճարտարապետների, պատմաբանների եւ այլն եւ այլն, հա, այն նման հանդիպումները, նման երկխոսությունը կարող են հիմքեր ստեղծել
մոտ ապագայում կամ ինչ-որ մի ժամանակահատվածում ցեղասպանության ճանաչման համար, թե ընդհանրապես այդ տեսլականը նույնիսկ ունենալ էլ այս պահին կարևոր չի, հա, ցեղասպանության զուտ ճանաչման խնդիրը, որքանով է կարևոր ճանաչման խնդիրը այս հարաբերությունների հնարավոր մերձեցման ժամանակ։ Լավ, եթե մենք կոնկրետ հիմա ճանաչման մասին ենք խոսում, մենք կենտրոնացանք դրա վերաբերյալ, ուրեմն հարկ է նաև մի փոքր հասկանալ մեզ համար դա ինչ կարող է նշանակել, իսկ մենք ի դեպ, մենք բավական բազմաշերտ ենք։ Հայաստանը, ժողովուրդը, պարզապես հայ ժողովրդի, Հայաստանի ժողովուրդը, հա, քաղաքացիական հասարակությունը, սփյուռքը, սփյուռքի կազմակերպությունները, ինչ է դա նշանակում Թուրքիայի համար, քաղաքացու համար, Թուրքիայի պետության համար կամ թուրքական մինչև իսկ ազգային ինքնության համար, որը այդքան էլ հին կառույց չէ եւ իր արմատներով սկսում է հենց այնտեղ, որտեղ տեղ ունեցել ցեղասպանությունը եւ շաղախված է ինչ որ իմաստով այդ փաստով եւ ցեղասպանության ճանաչումը ես չեմ հիմա քննարկում թե այ դրանից հետո թուրքական ինքնությունը կավերվի, ոնց որ ասենք թուրքական որոշ ծայրահեղականներն մտածում կամ կարող են նաև ուրիշները մտածել, ովքեր թուրքական ազգայնական չեն, բայց պարզապես նույնպես տենց են կարծում, բայց այստեղ շատ կարևոր վերարժևորումներ պետք է գնա նաև Թուրքիայում, թե այլ ինչի վրա ենք հենում մեր ազգային ինքնությունը, հարևանների հավասիկ կարևոր հարևանների, հայերի կամ չգիտեմ հույների, մյուսների նկատմամբ ապատելության վրա ենք հենում մեր ազգային ինքնությունը, թե գուցե այլ արժեքների վրա։ Դա թուրքերի քննարկելի հարցն է, հիմա հայերինը։ Մեր ընդ որում այստեղ շատ կարևոր է ինչպես են մոտենում օրինակ սփյուռքը, հա, ընդհանրապես ըստ ցեղասպանության հարցին։ Չէ՞ որ շատերի համար Հայաստանը սիմվոլիկ հայրենիք է, Արևմտյան Հայաստանը էլ ավելի սիմվոլիկ հայրենիք կամ սիմվոլի սիմվոլն է, եթե կարելի է այդպես անվանել։ Մենք այստեղ Հայաստանում ենք ապրում, բացի նրանից, որ մենք ցեղասպանությունն ենք տեղյակ ու դրանով, հա, շատ կարևոր դեր է կատարում դա մեր ազգային ինքնության կերպման մեջ, նաև մենք շփվում ենք ամեն օր, չգիտեմ, թուրքական ապրանքների հետ, Թուրքիայի հետ, այսպես կարող եմ մեծ հաշվով ասել, ամեն օր ենք շփվում ու այդ գոյությունը բացառել մենք չենք կարող։ Այստեղ գալիս է շատ կարևոր մի հանգամանք, բանակցելու անհրաժեշտությունը, իսկապես բանակցելու անհրաժեշտություն դուզ գնաց։ Բանակցություն ասելով ինդիկատիվն է ամենաբարձր մակարդակով, թե ցանկացած հասարակական հասարակության տարբեր շերտերի միջև բանակցությունների երկխոսություն։ Որևէ, որևէ, երբ որ դու գնում ես թուրքական ապրանք առնելու, պատկերավոր ասած, դու բանակցում ես երևի ներսումդ, հա, օրինակ պատրաստ ես վճարել։ Այսինքն կա որոշակի շեմ, որից հետո միգուցե դու չես անցնում, չգիտեմ, կարողա թուրքական ապրանք գնես, բայց ասենք թուրքական, գուցե նրա վրա, եթե օրինակի համար, չգիտեմ, ակնհայտ ինչ որ հային ջղայնացնող սիմվոլներ են, գուցե այդ ապրանքը Հայաստան չհասնի էլ, հա, դա նկատի ունեմ, այսինքն միշտ ինչ որ ակտիվ բանակցության մեջ ես մտնում քո ազգային ինքնության հետ եւ կենսական, կենցաղային գուցե պահանջները, էլի համադրում ես դրանք, այս առումով նկատի ունեմ։ Իսկ օրինակ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը տարբեր պետությունների կողմից, դա որոշակի ազդեցություն կարող է ունենալ Թուրքիայի վրա, թե դա պարզապես գործիք է, որ տարբեր երկրներ ընդունում են կամ ինչ-որ գործողություններ են անում զուտ թուրքական իշխանությունների դեմ ուղղելու համար եւ այլն եւ այլն։ Ասպես ասեմ, ուրեմն ցեղասպանության ճանաչումը որպես գործիք շատ հանգիստ օգտագործվում է նաև Հայաստանի կողմից ի վերջո Թուրքիայի նկատմամբ ճնշումներ բանեցնելու համար։ Ենթադրել, որ մի որևէ X երկիր, այդ կարևոր չէ, այդ երկիրը ինչքան կարևոր է, Ամերիկան էլ լինի, եթե ողջ իր հնարավոր տարբերակներով ճանաչում դատապարտում է, չգիտեմ, քրեականացնում է ցեղասպանության ժխտումը, ասենք թե, էլի պատկերացնենք, միևնույնն է դրանից չի հետևում, որ Թուրքիան վազելով հաջորդ օրը կճանաչի, սակայն այստեղ կան նաև այլ տարբերակներ էլ, թե Թուրքիան փորձում է խուսանավալ ինչ-որ ձևով այլ կարգի պատմությունները, մի քիչ այսպես հաշտեցնել պատմությունները, ինչ ընդհանրապես այդքան էլ վատ պրոցես չի, հա, որտեվ վերջին հաշվով զգացել է, որ հասարակությունում կան տարակարծիք խմբեր,
որոնք ի վերջո բախվելու են, ընդ որում ավելի լայն առումով Թուրքիայի պատմության վերաբերյալ, ոնց կարևոր հանգամանք է իհարկե ցեղասպանությունը, հայոց ցեղասպանությունը, եւ սա դիտարկում է ոչ այնքան եւ ոչ միայն իհարկե հայերի կոնտեքստով, այլ այն, որ ինչ որ մի բան է եղել մարդկության դեմ, կամ չգիտեմ, հանցագործ, պետությունը ինչ որ հանցագործ բան է կատարել, որը այսօրվա թուրք քաղաքացուն հետաքրքրում է, ինչի այսօրվա պետությունը, անցյալ պետության հանցագործությունը կոծկում, արդյոք դա չի նշանակում, որ վաղնել մեր նկատմամբ ինչ որ հանցագործություն չի կարող կատարել այս պետությունը։ Դա ես ուզում եմ հիմա անդրադառնանք տեսանյութին, որ մենք պատրաստել ենք նաև առնչվող հռչակագրին և դրանում հնչած տարբեր կետերին, մասնավորապես պատմական արդարության խնդրին, որից հետո կվերադառնանք տավար և շարունակենք զրույցը։ Փետրվարի կեսերին Սերժ Սարգսյան Գագիկ Ծառուկյան հրապարակային բանավեճին զուգահեռ հայկական մամուլում ծավալվեց ու տարածվեց երկրորդ հրապարակային բանավեճը, այս դեպքում Լևոն Տեր-Պետրոսյանի և Սերժ Սարգսյանի միջև։ Հայազգային կոնգրեսի առաջնորդը քննադատական հոդված հրապարակեց հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի համահայկական հռչակագրի վերաբերյալ։ Հիշեցնենք, որ փաստաթուղթն այս տարվա հունվարին միաձայն ընդունվել էր հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումները համակարգող պետական հանձնաժողովի կողմից, որը ստեղծվել էր 4 տարի առաջ Սերժ Սարգսյանի հրամանագրով։ 100-երորդ տարելիցի համահայկական հռչակագիր։ Լևոն Տեր-Պետրոսյանը 12 կետից բաղկացած փաստաթղթի բովանդակության վերաբերյալ դիտողություններ ու մտահոգություններ արտահայտեց։ Իր խոսքով ոչ ամենևին որևէ մեկին մեղադրելու կամ խնդիրը ներքաղաքական շահարկումների առարկա դարձնելու մտադրությամբ, այլ բացառապես այդ կարևոր փաստաթղթի բնագիրը բարելավելու նպատակով։ Իր հոդվածում նա առանձնացրեց ու մեկնաբանեց հռչակագրի մի քանի կետեր, այդ թվում երկու անգամ շեշտվող այն միտքը, թե հռչակագիրն արտահայտում է հայ ժողովրդի կամքը։ Գոյություն ունի արդյոք մի մարմին, որն այդ կամքը կարող է արտահայտել։ Ողջ հայ ժողովրդի իրավական ուժ ունեցող միասնական կամքը կամ կարծիքը կարող է արտահայտել միայն համահայկական հանրաքվեն, որի կազմակերպումը հասկանալի պատճառներով անհնար է։ Հռչակագիրը կոչ է անում Թուրքիային առերեսվել սեփական պատմության և հիշողության հետ, ապա հույս է հայտնում, որ Թուրքիայի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումն ու դատապարտումը կարևոր մեկնակետ կդառնան հայ և թուրք ժողովուրդների պատմական հաշտեցման գործընթացի համար։ Տեր-Պետրոսյանն անդրադառնում է նաև հռչակագրում պատմական արդարություն եզրույթի կիրառմանը։ Գնահատելի է, որ փաստաթղթի հեղինակները խուսափել են հայկական հրապարակախոսության մեջ չափազանց տարածված պատմական իրավունք եզրույթի գործածությունից։ Դրա հետ մեկտեղ, սակայն զարմանալիորեն պատմական իրավունք եզրույթը հռչակագրում փոխարինվել է պատմական արդարություն նույնքան առազգական և ավելի վերացական հասկացությամբ, որը վերջինիս բնագրում օգտագործված է երկու անգամ։ Հռչակագրի բովանդակության վերաբերյալ իր մտահոգությունը մամուլի միջոցով արտահայտելուց հետո Տեր-Պետրոսյանը Սարգսյանին նաև բացնամակ ուղղեց, վերջինիս առաջարկելով խնդրի շուրջ մտքեր փոխանակելու համար դեմ-առդեմ հանդիպում ունենալ։ Սարգսյանն իր պատասխանում նշեց, որ դեմ չէ և պատրաստ է համապատասխան հրավեր ուղարկել։ Մինչդեռ հռչակագրի վերաբերյալ առաջին նախագահի որակումները մերժում ու անհինն է համարում, հանդիպումը չկայացավ։ Իսկ հռչակագրի ամբողջական տարբերակը կարելի է ընթերցել ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումների պաշտոնական կայքում, նաև արևմտահայերեն և 7 օտար լեզուներով։ Անդրադառնալով պատմական արդարության խնդրին և այն հարցին, թե ինչ է մեզ համար, հայոց ցեղասպանության ճանաչումը և այլն, այդ ինչ կարծիք կարող ես հայտնել այդ տեսանյութի հետ կապված։ Իսկապես մեզ համար պատմական արդարությունը լայն հասկացություն է, մեզ համար կարող է դա լինել ճանաչումից սկսել, իհարկե, և դրանով չսահմանափակվել, կարող ենք հասկանալ դա որպես տերիտորիալ փոխհատուցումներ, նյութական փոխհատուցումներ այլև այլ արժեքներով։ Շատ կարևոր հանգամանք է, որպեսզի մենք այսօրվա, եթե արտաքին քաղաքականության կտրվածքով ենք խոսում, մեզ համար լինի ինչ-որ կանխատեսելի հարևան Թուրքիա, որը ազգային անվտանգության սպառնալիք իրենց չի ներկայացնում մեզ համար։ Մյուս կողմից իհարկե մենք պետք է նաև հասկանանք, որ հակառակ կողմից ևս ինչ-որ չափով կան վախեր Հայաստանի նկատմամբ, լինի Սևրի սինդրոմը, թե ինչ, և այս հռչակագրում այնպես որ գրած է Սևրի մասին, երբ որ հիշատակվում, ես կարող եմ պատկերացնել Թուրքիայի ընդհանուր քաղաքական ողջ սպեկտրում այս կամ այն չափով, հա, այդ Սևր կարդալը մի տեսակ բան է առաջացնում, գրգիռ է առաջացնում, հա,
ասպես վտանգի ու վախի։ Դա վաղուց արդեն ձևավորված հանգամանք է, մենք չենք դա սահմանել, մենք չենք, որ դա կարող ենք վերացնել այս կարգի բաներով։ Մեզ համար իհարկե Հայաստանում նստած, մենք կարող ենք ընդամենը, մենք ասում ենք առանց այն էլ, պետական մակարդակով էլ ասում է, առանց նախապայմանների հաստատենք հարաբերություններ, հա, սահմանների բացում եւ այլն եւ այլն։ Բնականաբար այստեղ նաեւ պետք է Թուրքիան կատարի անկախ ամեն ինչից միջազգային պայմանագրերով նախատեսված, հա, մի դա, այո, իհարկե Լոզանով թեկուս կամ որևէ այլ միջազգային պայմանագրերով նախատեսված այլ ու այլ պարտավորություններ, մասնավորապես չգիտեմ, պատմական հուշարձանների, կրոնական հուշարձանների նկատմամբ, հայ կրոնական համայնքի նկատմամբ, որը կրոնական համայնք է դիտվում։ Բայց ցավոք մենք այսօր հաճախ տեսնում ենք հակառակը եւ ավելին, ասենք Էրդողանը հայտարարում է, որ 2015 թվականի ապրիլի 24-ին նշելու են Գալիպոլիի ճակատամարտի տարելիցը, արդյոք դա հերթական անգամ չի հետաձգում հնարավոր երկխոսությունը, թե սա պարզապես հարյուրամյակի հետ կապված գործողություն է, որ անում է այսօր թուրքական իշխանությունը։ Սա իհարկե հարյուրամյակի հետ կապված է եւ փորձում է այսպես ցավոտ բաների հետ խաղալ, իսկ կողմից էլ միջազգային հանրության ուշադրությունը գրավելու բավական անհաջող փորձ է, որտեղ ակնհայտ է ժամանակի ընտրությունը եւ ընդհանրապես Գալիպոլիի խորհուրդը այն բանից հետո, երբ չոր ծանր խոսքեր փոխանակվեցին մասնավորապես Ավստրալիայի հետ, հա, այնտեղ սպառնալիքներ ավստրալական իշխանությունների ներկայացիչներին, որ իրենք չեն հրավիրվի, եթե ցեղասպանության ճանաչման մասին ինչ-որ բաներ հրճակագրեր ընդունվեն Ավստրալիայում։ Այդ ամեն ինչից հետո այս ամբողջը, ի դեպ Ավստրալիան այնտեղ կարևոր դեր ունի, իհարկե, պատմականորեն, այդ Գալիպոլի դրա համար ես հատուկ նշեցի։ Ավստրալիան եւ Նոր Զելանդիան։ Եւ Նոր Զելանդիան, Մեծ Բրիտանիան։ Մի խոսքով այդ երեքը շատ կարևոր դեր ունեն այս միջոցառումների մեջ եւ կարծում եմ, որ այս ամենը մի տարի անց կմոռացվի։ Ես հենց դա էի ուզում հարցնեմ, արդյոք հաջորդ տարի 2016 թվականին ինչ որ ձևով կտարբերվի 2016 թվականը, ինչ որ ձևով կտարբերվի 2015 թվականի ապրիլի 24-ից։ Նրանով որ լարումը չի լինի, այս կարգի հրճակագրերի ինչ որ կարիքը չի լինի, ճիշտ է, ես կարծում եմ, որ հայկական դիվանագիտությունը եւ սպորտի կազմակերպությունները եւ հասարակական կազմակերպությունները, հա, քաղաքացիական հասարակությունը Հայաստանի նույնքան ակտիվ, ես չասեմ, էլ ավելի ակտիվ, գոնե վերջինի հետ եմ հույսեր կապում, կաշխատի մի կողմից հաշտացման, մյուս կողմից ամեկի իր գործը կանի, հա, այնտեղ կա ցեղասպանության ճանաչումը կամ հաշտեցումը կամ եզրեր գտնելը, շատ ավելի ակտիվ կլինի, քան այս տարի, շատ ավելի նվազ կոնֆրոնտացիոն որոշ առումներով, եթե դիվանագիտության եւ քաղաքացիական հասարակության մասին չեմ ասում, որտեղ ինքս այսպես թե այնպես կոնֆրոնտացիոն չի, եւ կարծում եմ այդ առումով 101-ը ասենք կնմանվի, չգիտեմ, 90-րդ տասնյակին, հա, այնպես ոչ կլոր թվերին։ Միջազգային, եթե հայ-թուրքական հաշտեցման միջպետական հարաբերությունների ջանքերի մասին է խոսքը, դրա մասին նաև հուշում են օրինակ ամերիկյան դիվանագետները, ընդհանրեն Վիկտորիա Նուլանդով մոտավորապես այդ կարգի հույս արտահայտեց վերջերս իր այցելության ընթացքում, որ հա, ամենից հետո չեմ կարծում, որ հայ կամ թուրք դիվանագիտության համար, հայաստանյան կամ թուրքիայի դիվանագիտության համար սա երկրորդական հարց է։ Տիկան, դու մոտ ապագայում պատկերացնում ես հայ-թուրքական բաց սահման դիվանագիտությունները հաստատված, բայց ցեղասպանության հարցը դեռևս չլուծված։ Այո, եւ հենց այդպես եմ պատկերացնում եւ ոչ հակառակ հերթականությամբ։ Մոտ ապագան, մանավանդ մենք ապրում ենք հիմա այնպեսի աշխարհում, որտեղ այլևալ իրադարձություններ տեղ ունենում ավելի շուտ, քան որևէ խոր վերլուծաբան կարող է դա կանխատեսել։ Սա ավելի քան կանխատեսել իրադարձություն է։ Իհարկե ես դժվարան որևէ ժամկետ նշել, բոլորովին հանձն չի առնի, բայց կարծում եմ, որ հնարավորինս մոտ տեսանելի մոտ ապագայում մենք դա կտեսնենք։
Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ, որ մեր տաղավարում այսօր հյուրընկալել էինք պատմաբան Տիգրան Զաքարյանին և խոսում էինք հայոց ցեղասպանության հիմնախնդրի վերաբերյալ։ Կհանդիպենք հաջորդ անգամ շփման գծի տաղավարում։